Harutyan քարոզների շարքում առանձին քննում ենք նաև մարմինների Harutyan հանգամանքը։ Քրիստոնեական դավանաբանության մեր հավատքի շատ կարևոր կետ է, որը հաճախ այդքան է լրջորեն չի ընդունվում։ Եվ եթե հավատանքի մեջ հստակ ասնեմ, որ հավատում ենք նաև Մարիաների Harutyan-ը, մենք տեսնում ենք, որ միևնույն է, դրանով հանդերձ անգամ իրենց շատ քրիստոնյա համարող շատ մարդիկ որոշ կասկածներ ունեն ու հաճախ չասեմ շատ բարի կոպիտ, բայց ամեն դեպքում ամբողջությամբ կարող են անգամ ակամա գուցե մերժել Մարիաների Harutyan հանգամանքը, մարմնական Harutyan հանգամանքը, ընդհանրական Harutyan հանգամանքը։ Ես սրանով կարևորում եմ թերևս առանձին այդպես մի հանդիպում նվիրել մահացածների Harutyan դրվակին, որովհետև թերևս այստեղ նստած ցանկացած մարդ ոչ միայն մահվան մասին խոկացել է, ոչ միայն տարբեր իրադարձությունների մականատես է եղել, այլ նաև իր մաշկի վրա զգացել է իդեմս իր հարազատներից որևէ մեկի, չգիտեմ, մտերիմ մարդու, այս աշխարհից հրաժեշտ տալ, ու հետևաբար կարծում եմ այս խոկում, այս մտածումը, այս հոգևոր գիտելիքը պետք է ցանկացած մեկիս, որովհետև ամբողջ քրիստոնեության հիմքը լինելով Քրիստոսի Harutyun-ը եւ Քրիստոսին հավատալով նաև մենք դիտարկում ենք, որ բոլոր մահացածների Harutyun-ը շատ կարևոր է, որ դա մեզ համար չմնա որպես հեքիաթի ժանր, չմնա գեղեցիկ մխիթարություն, սփոփանք այն մարդկանց, ովքեր սուր կերպով զգում են մերձավորի բացակայությունը, այլ հստակ իբրև ճշմարտություն, գիտելիք անգամ եթե իմ հարազատներից որևէ մեկը այդպիսի իրավիճակում չի եղել, ես երբևէ չեմ հանդիպել, բայց սա ընդհանրական կարևոր ճշմարտություն է, որ իբրև քրիստոնյա ես պարտավոր եմ իմանալ, որովհետև առանց սրա քրիստոնյական իմ հավատքը թերի է, կիսատ է, ավելին ասեմ, հավատքը, որպես այդպիսի գուցե հավատք էլ չկոչվի, եթե ես չհավատամ Քրիստոսի Harutyan-ը և Մարիաների Harutyan-ը։ Ես համար կարևոր է այս հանդիպման մենք դիտարկենք Սուրբ Գրքի վկայությունները, որովհետև մեր հավատքի հիմքը այսպես թե այնպես Աստծո հուշումն է, Աստծո հայտնությունն է, Աստծո Սուրբ Հոգու կողմից մեզ տրված այն կարևոր առաջնորդություններն են, որոնք որ մեր ոչ միայն այս, այլ բոլոր հավատքային հիմնարար կետերի աղբյուրն է։ Եվ դրա համար համապարփակ հայացքն է տալիս ճիշտ կերպով եզրակացություն հանելը։ Որովհետև ինչպես անցած անգամներն էլ խոսել ենք, մեկ երկու թեթև այսպես շեշտադրման, որ այն որոշ սխալ, որոշ բաներում ծայրահեղացած ուղղությունները, խմբերը, հարանվանությունները, չգիտեմ ինչպես որ կկոչեք, հերետիկոսություններ, աղանդներ, ուրիշ, իրենք ոչ թե մերժել են հաճախ մյուսները, այլ ակամա շեշտադրելով մի կետը շատ-շատ ավելի անընդհատ ավելի ինքնաբերաբար մերժել են դարձել մյուսը, գուցե հատուկ չսահմանեն էլ, որ մենք մերժում ենք սա, բայց հաճախ շեշտադրելով դրանցից որևէ մեկը ստեղծվել է դիսբալանս և հոգևոր կյանքում ձևավորվել է բևեռացված, ծայրահեղ հոգևոր ձևակերպման մոտեցում, որը հենց իր ձևի մեջ խաթարել է ամբողջ ուղափար մտքի դավանության ինստիտուտը, շենքը։ Եվ ուրեմն այսօր մենք երբ խոսում ենք, հավատում ենք Մարիաների Harutyan-ը չափանիշի մեջ, սրա մասին կարևոր է անդրադառնալ այն բանին, որ սա նոր կտակարանի նորամուծություն չէ, նոր կտակարանով չէ, որ մեզ հայտնի, մենք նոր կտակարանից չէ, որ սա գիտենում ենք, գիտենք, այլ հին կտակարանից անգամ հրեական միտքը մեզ մատուցում է, որ այ դեռս այն ժամանակ Քրիստոսից առաջ հրեաները Սուրբ Գրքի հիմքի վրա և մարգարեների հայտություններով ունեին այս ընկալումը, որ պետք է գա մի օր, վերջին օր, իրենք այդպես էին կոչում, որ լինելու է Քրիստոսի ներողություն Մարիաների Harutyun։ Եվ այդ մասին մենք տեսնում ենք Դանիելի մարգարեության 12-րդ գրքում, որտեղ հստակ ասվում է, որ մեծ նեղության մասին է խոսվում, և իդեպ Եհովայի վկաները նաև սրան ինչ մեկ ասել են, որ հաճախ Քրիստոսին փորձում են նույնացնել Միքայել հրեշտակապետի հետ, և այստեղ խոսվում է հենց Միքայել մեծ իշխանի մասին, որ քո ժողովրդիների գլխավորն է, այն ինչ մենք գիտենք, որ հրեշտակապետի մասին է խոսվում, և խոսվում է մեծ նեղության մասին, այնպիսի նեղություն, որպիսին չի եղել սկզբի օրվանից մինչև, և այդ ժամանակ պիտի փրկվի քո ժողովուրդը, ինչպես որ այս բոլորի մասին գրված է գրքերում։ Երկրում հողի մեջ ննջածներից շատերը Harutyun պիտի առնեն ոմանք հավիտենական կյանքի համար,
եւ ոմանք հավիտենական նախատինքի եւ ամոթի համար։ Հետակին մանրամասնությունները տալիս։ Իմաստուն մարդիկ պիտի ճառակեն իբրև երկնակամարի լուսատուներ, իսկ արտագներից շատերը առավելևս իբրև հավիտենական աստղեր։ Եվ դուք, Դանիել, գաղտնի պայրաս խոսքեր եւ քնքիր այդ գիրքը մինչեւ ժամանակի վաղճանը, մինչեւ շատերն ուսանեն եւ շատանա իմաստությունը։ Այսինքն Դանիելի մարգարեության գրքում հստակ արդեն մենք տեսնում ենք ընդհանրական հայտության մասին, որտեղ բոլորն են հայտություն առնում են եւ հարություն առնում են նրանություն եւ դատապարտության ըստ իրենց ապրած գործի ավատքի արդար կամ մեղավոր կոչվում։ Եվ ըստ դրա, եթե արդար են, իմաստուններ են, պիտի ճառակեն լույսի պես։ Ուրեմն Քրիստոս այս մասին խոսում է հատկապես Հովհանեսի ավետարանում, երբ կոնկրետ շեշտադրում է իր գալուստի հետ կապված մանրամասները, որտեղ ասվում է, որովհետև ասում է, ինչպես հայրն ինքն իր մեջ կյանք ունի եւ կյանք է տալիս, նույնպես եւ որդուն տվեց ինքն իր մեջ կյանք ունենալ եւ տալ։ Եվ նրան իշխանությունը տվեց դատաստան անալու, քանի որ մարդը որդի է։ Եվ դրա վրա ինչու եք զարմանում, որովհետև կգա ժամանակ, երբ բոլոր նրանք, որ գերեզմանում անելում են, նաեւ բոլոր նրանք կլսեն նրա ձայնը եւ դուրս կգան, ովքեր բարի գործ են արել կյանքի հարության համար, իսկ ովքեր չար գործ են արել դատաստանի հարության համար։ Այսինքն մենք տեսնում ենք հստակ, որ հինգ տակարանում էլ Աստծո հուշումը կա, բնականաբար հուշումները շատ են։ Ես ուղղակի ոնց որ համապարփակ հստակ սահմանում վերցնում եմ։ Եվ այն, որ նոր կտակարանում էլ արդեն Քրիստոս ինքը հստակ վկայում է, որ դա հեքիաթ չէ, որ դա վերաբերում է ոչ միայն հրեաներին, այլ բոլորին։ Եվ հետեւաբար արդեն քրիստոնեության գալստյան տարբերությունն այն է, որ այլևս հրեական միջավայրից ինքը տեղափոխվում է ամբողջ աշխարհի միջավայր, ասելով, որ սա միայն հրեական մտքի համար չէ, հրեական ընտրյալ ժողովրդի սահմանագծում փակվող բան չէ, այլ համաշխարհային դիադարձություն է։ Ընդհանրական մեծ դատաստանի հանգամանքն է տրվում, որը պիտի անպայման իրեն նախորդող դեր կունենա ընդհանրական հարությունը։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ հին կտակարանում այդ տարբեր խմբերն անգամ սադուկեցիները, փարիսեցիները կլինեին, չգիտեմ, այնտեղ հրովդեսականներ, օրենսդրություններ, ովքեր որ կլինեին անգամ իրենց քաղաքական կամ կրոնական խմբերը, թերևս բոլորն էլ ընդունում էին բացառությամբ, մենք տեսնում ենք սադուկեցիներ։ Եվ մենք խոսել ենք այստեղ, որ գիշեք այն հարցադրումը, հա 7-ը եղբայրներ Միկին ավակը սակվեց, մահացավ, զավակ չասրեց, երկրորդը էսպես, այն ինչ որ փորձող հեգնական հաճախ տեսնում ենք, դրա մեջ նաև թունոտ բան կա, նենք հարցադրում կա, հա հիմա հարության ժամանակ այդ կինը, որի կինը պիտի լինի, եւ Քրիստոս հստակ ասում է, որ իրենք անմիտ են, որտեղ գրքերը լավ չեն ճանաչում, լավ չեն կարդացել, եւ չգիտեն, որ հարության ժամանակ կորը լինելու են հրեշտակների պես, ոչ կինն առնելը, ոչ մարդու են գնալու, հետեւաբար դա այլևս վերանում է միջից, այդ հարցադրումն անիմաստանում է։ Բայց այդ հարցադրումը ցույց է տալիս, որ սադուկեցիները, որը բավականին ազդեցիկ խմբավորում էր հրեական միջավայրում, իրենք չէին հավատում մահացածների հարության, ավելին ասեմ, հոգու գոյությանը որպես այդպես։ Ես փորձեմ ինչ-որ չափով այժմյան նաև մեր ընկալումն էլ տալ, որ որոշ այդպես քրիստոնեական խմբերի մեջ աշխատողներ ձևորված ավանդավորական հերետիկոսական ուղություններ եղան, եւ այժմ էլ ժամանակակից որ խումբն է, որ մերժում է այսպիսի տեսություն։ Ուրեմն մենք նախևառաջ դերս պիտի խոսենք երկու կարևոր տարբեր բաների մասին։ Այլը հոգու անմահության հանգամանքը, այլը մարմինների հարության հանգամանքը, որտեղ սրանք հաճախ խառնվում եւ նույնացվում են։ Հոգիներն անմահ են իրենց ի բնութենը իրենց, հա, այսինքն հոգին իր բնությամբ անմահ է։ Եվ երբ մարդը մարմնի մեջ հոգին ունի, թե մարմնից առանձին մահացած վիճակն է, հա, մարմնի հոգու եւ բաժանում է տեղի ունենում, միևնույնն է, հոգին որպես այդպիսին կա, ինքը չի մեռնում, ինքը ի վիճակի չէ որպես այդպիսին, հա, այն մեր են կալած մահ ունենալու։ Եվ հետեւաբար եթե խոսում ենք մահվան հոգու անմահության մասին, սա դեռ չի նշանակում մարմնական հարություն։ Մենք երբ այդպես շեշտադրումներ կանենք, ցույց տալով, որ որոշ խմբեր կային, որոնք հավատում են, որ հոգիների անմահություն կա, բայց չեն հավատում մարմնական հարության։ Դրա համար պիտի այսպես սահմանը հստակ գծվի, որ դրանք տարբեր բաներ են։ Հիմա նայեք այդ վերջին օրվանկալումը հատկապես,
Martha եւ Մարիամի դրվագում շատ լավ տրվում է Քրիստոս ասում է հավատում ես որ հարություն կառնի թե որ հարություն գիտեք որ հարություն պիտի առնի հավատում ես չէ՞ եւ Ղազարոսի մեռած Ղազարոսի քույրն ասում է հավատում եմ որ վերջին օրը հարություն կառնի այսինքն այդ վերջի օրվա անցալումը նոր կտակարանում մենք տեսնում ենք անգամ այդ իբրև հրեական մտքի եւ նոր Քրիստոսից եկող մտքի երկխոսություն, որտեղ Քրիստոս ասում է, որտեղ ես եմ, այդտեղ այդ հարությունն է, ես եմ այդ կյանքն ու հարությունը։ Հետևաբար ինձանով հավատացողը կյանքի հարության հույս ունի։ Եվ հետևաբար, եթե ինձ հավատացիր, ինձ հանդիպեցիր, այդ ժամանակը վերջին օրը, տեսնում ես, հենց հիմա ես կարողանում եմ այս պահին փոխել այն, ինչ որ մարդկային միտքը, մարդկային փորձառությունը փոխված չի պատկերացնում։ Այն, որ 4 օրվա մահացածը ֆիզիկապես նորից հարություն առնել, կենթանանալ ի վիճակի չէ, բայց քանի որ ես եմ կյանք տվող եւ առնողը, իբրև այդպիսին վկայություն է դառնում ոչ միայն այդ սերունդի, ոչ միայն այդ երկու քույրերի, այլ նաեւ բոլոր հայ հրեաների, որ այդտեղ ներկա են եւ բոլոր ավետարան ընթերցողների համար, որոնք խորքում ներկա են դառնում, հա, հետադարձ ժամանակով, կարդալով սուրբ տեսնելով, որ այ որտեղ Քրիստոս էր, այնտեղ կյանք։ Հիմա բացի սադուկեցներից մենք տեսնում ենք որ հոգու անմահության հետ կապված այսպիսի մերժման տեսակետ ունեն նաև հին հույն փիլիսոփայության փիլիսոփաների շատերը։ Այ իմաստ իրենց իմաստասիրական միտքների բաժանումը երկու մասի։ Օրինակ մենք տարբերակում ենք չէ՞ ավելի իդեալիստական փիլիսոփայություն եւ ռեալիստականը, օրինակ հատկապես Պլատոն եւ Արիստոտել տարբեր են, իսկ նրանք ժամանակով իրար մոտ են, աշակերտ եւ ուսուցիչ վիճակ է հայրուղորդի, բայց մեկը մեկին իրենց տեսական իմաստով ընդհանուր փիլիսոփայական հայացքերի բավական տարբեր են եւ իծուր չէ որ ժամանակակից այդ մարքսիստական ներժողական, հա, հոգեվորը աստծուն ներժողական այս բանի հիմքը տարվում է մինչեւ Արիստոտել անկա եւ այդ բոլոր գիտական ուղղությունները որոնք ստեղծեցին բնա գիտական իմաստով հենց միտված էին ոչ թե տեզերքը որպես այդպեսին ստեղծագործություն դիտել են, ինչ որ մենք ասում ենք, հա, առարջություն, այլ առաջացում, այն ինչ որ հիմա գիտական տերմինոլոգիան փորձում է, այլ որ դա մեծ պայթյուն կլինի կամ ինչպեսին որ կոչվի, դեպասին որ մեծ պայթյունն է կաթոլիկ հոգևորականի այսպես առաջարկած տեսակետը, այսինքն էլի հոգևոր մարդուց բխածը, որտեղ ինքը մեծ պայթյունի հեղինակ կրկին դիտարկում է Աստծուն։ Ասածած չէ, էվոլյուցիոնիզմի հանգամանքն է եւ կրեացիոնիզմի, հա, creation, ստեղծագործության հանգամանքը։ Այսինքն Պլատոնը որպես այդպեսին դիտարկում էր մարդ, որը փիլիսոփա, որը հավատում էր հոգու գոյության, հոգու անմահ վիճակի։ Հետևաբար մենք տեսնում ենք, որ հին հունական փիլիսոփայության մեջ էր կար մերժման հոգու անմահության եւ ընդհակառակը, ընդունման երկու տեսակետը։ Հատկապես նրանք, ովքեր մերժում են, ասում են, այն ex nihilo ոչինչից է, հետոբար ոչինչ է դառնում։ Մահվանից հետո ոչինչ է, անեանում է, չկա։ Ոմանք օրինակ հավատում էին հոգու, ինչպես ասացի նախապես, հոգու անմահության գաղափարին, որ հոգին անմահ է, բայց վերջ մահվանից հետո այդպես հոգին մնում է, չէին հավատում հարությանը։ Եվ մենք տեսնում ենք, որ նման, օրինակ, հատկապես երկրորդ դարում Մարկիոնը կա, մարկիոնականությունը կա, որի մասին նաև խոսվում է այդ Եղծաղամբոց գրքում Կողբացու, եւ ինքը հստակ այս տեսությունը ավելի զարգացնում է իր հետևից բավական լուրջ մասը է գնում։ Երրորդ դարում արդեն Մանինը, որից ծնվում է մանիքեականությունը, եւ գիտենք իր մասին էլ է կոնկրետ Եզնիկ Կողբացին խոսում, ընդհանրական եկեղեցու հետ կապված բավական լուրջ այդպես հուզում է առաջացնում մանիքեականությունը եւ անգամ մինչեւ հայկական միջավայր գալիս է այդպես լուրջ փոթորիկ է լինում ներ եկեղեցական կյանքում։ Օգոստինոս Երանելու խոստովանություններն էլ որ մենք նայում ենք, ինքն էլ այնտեղ խոսում է, որ ինքն էլ սկզբում հարել է նախապես մանիքեականության եւ մանիքեականությունից է եկել դեպի քրիստոնեություն։ Եթե մի քիչ շատ այսպես բանը գիտականոտ դվա այսօր ժողովրդություն, բայց ի նպատակն է հնարավորն է այն գիտելիքը, որ մեր եկեղեցու հայրերը մեզ մատուցել են հատկապես սուրբ գրքի հիմքի վրա, այսօր ինչքանով որ կստացվի, եթե մեկ հանդիպման մեջ կստացվի, լա, եթե չէ երկու հանդիպման, ցույց տալ ի վերջո մենք ինչին ենք հավատում,
որտեղ առանց այդ հավատքի մեր էս ապրելն էլ ինչ որ չափով իմաստային իմաստով, հա, թերի է դառնում։ Եվ մենք դեպի ուր ենք գնում, ամեն ինչ ենք անում, մի քիչ ավելի տկարանում է, հա, այդ մոտիվացիան, մեզ քաջալելով ուշ տվող, իբրև Փարոս իր հետևից տանող այդ հսկա քրիստոնեական սիրո գաղափարությունը։ Հետաբար մանիքեականների հետ կապված հատկապես եթե խոսենք, գալիս էր այն ընկալումից, որ գիտեք, հունական փիլիսոփայության մեջ էր այսպիսի բան կար, որ այն ինչ որ հոգևոր է, դա բարի էր դիտարկում, այն ինչ որ մարմնական է, նյութական է, դա չար էր դիտարկում։ Հետևաբար մարմինն էլ էր չար դիտարկում, եւ ըստ դրա մարմնի հարությունն էլ չարի վերածնում պիտի դիտարկվեր, դրա համար մերժվում էր։ Այն ինչ քրիստոնեությունը հստակ ցույց է տալիս, ոչ միայն քրիստոնեական հենց մտքով, այլ նաեւ հին գտակարանի մոտեցմամբ, որ Աստված ամեն օրը ստեղծելով, չէ, որևէ բան, 6 օրվա առաջություն, ամեն օրվա երեկոն ասում էր, եւ Աստված տեսավ, որ բարի է։ Եվ ավելին 7-րդ օրն ասաց, եւ ամբողջ առաջությունը կոչեց բարի, այսինքն նյութական աշխարհի մասին է խոսում։ Հետեւաբար այն տեսակետը, որ նյութականը չար է եւ միայն հոգեորն է բարի, դա սուտ գրային չէ։ Ավելին ասեմ, հոգեոր բաներ կան, որոնք չար են։ Միայն բոլոր հոգեորները բարի չեն, նույնը Սատանան եւ իր հրեշտակները չար են։ Եվ նյութական լիքը բաներ, ի վերջո լիքը բան չէ, ամբողջ առաջությունը, որը նյութ է, բարի է։ Այլ բան է, որ այդտեղ այդ չարի սերմը ընկավ, չարի վարակը մտավ եւ սկսվեց փչացումը։ Հիմա կանք, ուրեմն հատկապես այդ հավատանքային կարևոր սահմանմանը մենք տեսնում ենք, որ նզովքի մեջ, ասում ենք նրանք, ովքեր ասում են, թե կար, չէ, ժամանակ երբ չկար որդին կամ Սուրբ Օքին, եւ ոչնչի ստեղծվեցին, բան այլերությունից են, իրենց նզովում են քարակերեցին։ Մենք տեսնում ենք, որ ընդհանրական եկեցու այս նզովքի մեջ կոնկրետ հատված չկա հարության հետ կապ, հա, հարության հանգամանքը մերժողների նկատմամբ։ Բայց օրինակ Եվիփան Կիպրացին, որը ընդհանրական եկեցու ուսուցիչներից է, բանտեզերական վարդապետներից է, հստակ շեշտադրում է ասելով, որ նզովում ենք նրանց, ովքեր չեն հավատում մարմնի հարության կոնկրետ իբրև, այդպիսին մարմնի շեշտադրելով, մարմնի հարության։ Եվ ես ուզում եմ ձեզ ընդերցել այժմ Սուրբ մեր հայրերից Սուրբ Հովհան Որոտնեցուն։ Ուրեմն երկու կարևոր հայրեր կան, եթե չասենք երեքը, Եսայի Նեչեցի, Հովհան Որոտնեցի եւ Գրիգոր Տաթևացի, որոնք երբ հաճախ իրենց անունով բաներ են հանդիպում, միանշանակ իրենց հեղինակն իրենք չեն, այլ հանրագիտարանային դեմքեր են այս մարդիկ, ովքեր մինչև իրենց ապրած հայրերի փորձառությունը իմի են հավաքում եւ մատուցում են իբրև, հա, համրագիտարանային գիտելիք, այնպես ինչպես հիմա ես կողամեն բանի մեջ չասեմ, այս կամ այն հայրը սա ասաց, սա վերցեց, ու դուք մտածեք, որ Տեր նշանն ասեց, բայց դա աղբյուրը լինի այս կամ այն հայրը, որտեղ ես այդ ամբողջը համահավաք բերեմ, ձեզ մատուցեմ։ Հիմա, քանի որ իրենք ապրել են հատկապես 13-14-րդ տարի, Սուրբ Գրիգոր Տաթևացին մահացել է 1410-ին կարծեմ, եւ 910-ին, եվ ինքը մի տեսակ այդ իրենից առաջ եղած այդ ամբողջ հոգևոր ընդհանրական հայրերի եւ հայ հայրերի մեկնությունները, ամբողջ այդ հոգևոր Աստծո հոգուց առաջնորդությունը, որ կա այս կամ այն գրքի մեկնության մարդկանց լուսաբանելու, այս ամբողջը հավաքել են եւ մատուցել են իրենց ժամանակի աշակերտներին, որոնց միջոցով նաեւ ժողովրդին։ Եվ դրա համար հաճախ շատ բաներ հայտնի իրենց անունով, մարդիկ կան, ուղղակի ինչ լինում ասում, իսկ Գրիգոր Տաթևացին ինչ ասում դրա մասին, հա։ Եվ հաճախ տեսել եմ անգամ, որ հակադարձ վերաբերմունքի առաջանում Տաթևացու նկատմամբ, եւ Տաթևացիա գիտությունն էսպես, այն հեգնական բան ասում, այստեղ շատ կան Տաթևացիագետներ, հա, այստեղ շատ կա Տաթևացու էսպես ջատագովն է, որտեղ մարդիկ արդեն կարող են փոքր կարդալ եւ սեն ամեն ինչում ասեն Տաթևացին ասում է, հա, պիտի, հա, հստակ գոնե, հա, աղբյուրը նշվի, որտեղ ասում, ի՞նչ համար է ասում։ Եվ այն ինչ որ մենք ասում ենք, նաև այս դեպքում Որոտնեցուց մեջ բերում պիտի անեմ, ինի կատնեի, որ այս հայրն էլ այդ հանրագիտարանային մոտեցմամբ է, որ իր աշակերտների, որոնք երկուսներ, երեքներ հիմնեցին դպրոցներ, որոնք մեր այժմյան Հայաստանի այսպես լինելու մեջ բավական լուրջ դեր ունեցան, որտեղ կաթոլիցիզմի դիմացարան, մուսուլմանության, գաղափարական արշավանքի դիմացարան եւ կարողացան մեր սեփական հոգեոր ինքնությունը պահպանել։ Եվ դրա արդյունքում մեզ տալ հստակ ձևակերպում, որ եթե բարոյապես գիտելիքային իմաստով, հոգևորապես դու անկախ ես, դու կարող ես հասնել նաև քաղաքական անկախության։ Եվ ահա այս
Harutyan հետ կապված պրոբլեմ ունեցող ավանդավորներին ընդհանուր ոնց որ գիծը ուզում է տալ, ասում է, որ առաջին մոլորությունը Վալենտիանոսինն է, որը ասում է սադուկեցների սերմումն էր իր մեջ, այսինքն կրկին հոգու լինել չլինելու կասկածն էր, որը ամբողջությամբ ուրացավ մարմինների հարությունն ասում է։ Երկրորդ մոլորությունը այն մոլորության մասին է խոսում, որը հիշատակում է Պողոս Արաքյալի նամակներում Հիմենոս եւ Փիլետոս կամ Փիրետոս անունով այդ երկու մարդկանց մասին, որոնք հայտարարում են, որ մեռյալների հարությունն արդեն տեղի ունեցել եւ Պողոս Արաքյալը հստակ ծամանում է դա ասելով եւ իրենց այս տեսությամբ կործանում են շատերի հավատքը։ Եվ այդ երկրորդ տեսությունը հենց հայտարարում է Հիմենոսի եւ Փիլետոսի տեսությունը, որոնք ճշմարտությունից մոլորվեցին հայտարարելով, թե հարությունն արդեն իսկ եղել է, կամ չհավատացին մարմնավոր հարությանը, այլ ընդունեցին միայն հոգևոր հարություն, կամ չէին ընդունում, որ թե ուրիշ մեկը հարություն առավ, բայց բացի նրանցից, որոնք Քրիստոսի հետ հարություն առան, այսինքն ընդունում էին, որ հարություն ասվածը կայն հարությունն է, որը մատնանշում է Մատթեոս ավետարանիչը, ասելով, որ երբ Քրիստոս հարություն առավ, այն իր խաչելության պահին, երբ խավարում եղավ, երկար շարժ եղավ, ժայռերը ճեղքվեցին եւ շատ սրբերի մարմիններ հարություն առան, այդ Քրիստոսի ժամանակ հարություն առածներ են, դրանից բացի այլ հարություն չկա, լավ, իրենք այս մոտեցման կողմնակից են։ Երրորդ մոլորություն ասում են նաեւ, որ ընդունում են ընդհանրապես հարության հանգամանքը, հա, որ ապագային հարություն պիտի լինի, բայց ոչ թե նույն մարմինները հարություն պիտի առնեն, այլ հոգիների երկնային մարմին պիտի առնեն, այսինքն եթերային ինչ-որ մարմին պիտի առնեն։ Սա բավական, այսպես, նուրբ եւ գայթակղեցնող մոտեցում։ Ինչո՞ւ, որովհետեւ հիմա մենք ավելի սովոր ենք նյութական, չէ՞, շոշափել ու ասել այդպես է։ Եվ մենք խոսում ենք ընդհանրապես հողի մեջ տրվելու եւ հողերի հողին դառնալու, հող դառնալու մասին։ Եվ մենք խոսում ենք հարության մասին, մարմնական հարության մասին, շատերի մոտ այո, հենց հարցատում էլ այս կոմունիկում չէ դնում, հա, դե ասում են, այն մարմինը չկա, եթե այդպես այո, եթերային ինչ-որ նոր մարմին պիտի լինի, ի՞նչ մարմին է դա, այդ մարմինը կապ չունեցող մարմին, եւ իրենք այդ եթերային, որովին այլ տեսակի, այլ նյութից ասեմ, կամ եթերային նյութից ասեմ մարմին, սա այդ բավական գայթակղիցը դուրեկան թվում է, այսպես հետաքրքիր բան է դառնում, այնինչ մենք հստակ Քրիստոսից սովորում ենք, հա, մարմնական հարության, որովին այլ տեսակ, երբ ինքը իր վերքերն է ցույց տալիս, եթե ուրիշ մարմին լինի հարությանը, այս վերքերը չպիտի, ուրեմն իր մարմինը պիտի գտնեին գերեզմանի մեջ, եւ ինքը հոգով պիտի լինի, այլ մարմնով, այնինչ Քրիստոսի հարությունը մեզ ցույց է տալիս բոլորին այլ հանգամանք, որ դա նույն մարմինն է, որը նույն ձև չի մնում, այո, փոխվում է իր, հա, չգիտեմ, տեսակով, ներքին գուցե բովանդակությամբ, հա, չծերանալու, չհնանալու, չփտելու կարողությամբ, հա, որ մենք փառավորյալ մարմին ենք ուսում, բայց ամեն դեպքում նոր բոլորին այլ նյութ չէ, այնպես ինչպես անգամ ծորեն սրա մասին խոսեմ, ինչպես որ Քրիստոս մեջբերում է ծորենահատիկի օրինակի մեջ, հա, հետևաբար շատ կարևոր է այս նուրբ կետի վրա չսայթաքել, եւ ուրեմն Չորրորդ մոլորություն է կոչում Կոստանդնուպոլսի Եվտիքոս Պատրիարքինը, որ ասում է, թե հարության ժամանակ մեր մարմինները օդի եւ հողի նման պիտի լինեն։ Չեմ ուզենա շատ այսպես երկար խորանալ, բայց գրեթե նույն է նախորդ ասվածի շարունակությունն է, հա, օդի եւ հողի նմանությամբ, այնպես ինչպես մեզանից շատերը պատկերացնում են ուրվականներին, հա, հոգիներին, ոնց են, որ այդպես հաճախ ֆիլմերի մեջ են փորձում պատկերել, չգիտես, հա, ինչպիսին կարող է լինել, դա մարդկային երևակայությունն է, իրենց այդպիսի զգեստ հակցնում, ոչ թե իրենք այդպիսին կա, մարդկային երևակայությունը հաճախ հասու առարջության վրա փորձում է իր առարջությունը, հա, վերել կպցնել ու ասել թող այդպես լինի, ինձ այդպես դուր է գալիս, հա, ինձ այդպես ավելի մոտ է թվում իմ գաղափարին, եւ մյուսը Կերինդոսինն է, որ առասպել է պատմում, ասելով, թե հարությունից հետո երկրի վրա 1000 տարի արքայություն պիտի լինի։ Սա այլ ժամանակագրական իմաստով է խնդիրը, այնքանով, որ մենք տեսնում ենք, որ այս հրամասին հիշում եմ հաստատ խոսել են, հազարամյա թագավորության հետ կապված, հատկապես այժմ բողոքականների մոտ տարածված խնդիրն է, որտեղ իրենք ասում են, որ այո, պիտի գա Քրիստոս, հարություն պիտի առնեն, 1000 տարի պիտի թագավորի, հետո պիտի Սատանան գա, ու այսպես։
ինչպես։ Չէ, հնարավորություն, Սատանան պիտի գա, այո, 1000 այո, հազարամյան հետո են դիտարկում։ Հա։ Եվ հիմա ուղղափառ մեր միտքն է, որ ասում է հիմա հազարամյա թակավորության շրջանն է, եւ երբ Սատանան գա վերջին այդ 3-5 տարի պիտի այդ մեծ փորձության նեղության շրջանը լինի, եւ Քրիստոսի երկրորդ գալուստը պիտի այդ ամբողջի ավարտը դնի, եւ մեռյալների հարությամբ եւ ահեղ դատաստանով ամեն մեկին ըստ իր հավատքի ու գործերի վարձատրությամբ դինի այն, ինչ որ մենք սահմանում ենք հավատամքով երկնքի արկայությունը եւ հավիտենական կյանքին, հավատում ենք սա։ Լավ, ուրեմն Պողոսի գործ կարակերոցի մեջ հետաքրքիր մի հատված կա, որտեղ ուրեմն խոսում եմ ընդհանրական հարության մասին, որովհետև շատ մարդիկ կային, ովքեր ընդունում են, որ ոչ բոլոր մահացածները պիտի հարություն առնեն։ Եվ Դանիելի մարգարեությունը կարդում է, եթե ուշադիր եղեք, այնտեղ ասում են ոմանք հարություն կառնեն։ Եվ շատերը սրա վրա հիմնվելով եւ հաշվի առնելով Քրիստոսի այն խոսքը, որ կյանքի հարության, դատաստանի հարության, այս բոլորից հետո շատերը մտածում են, որ պիտի հարություն առնեն միայն արքաները։ Օրինակ, կարծեմ այժմյանը ժամանակաշրջանի, հա, այն հերետիկոսական ուղղություններից, հավատավորներից, եւ այդ կարեն են սրան են հավատում։ Իրենք 144,000 այդ արթարների անկամանքը բան չէ, որ ունեն, այսինքն որ մեղավորները որպես այդպեսին հարություն չեն առնում։ Մեղավորները վերջ, մահացանք դուրս։ Այլ պիտի հարություն առնան միայն արթարները։ Եվ Պողոս առաքյալը գործ առաքյալոցի մեջ հստակ շեշտադրում է եւ ասում է, որ Աստուծով այն հույսն ունեմ, ինչպես սրանք փարիսացիներին է ցույց տալի, որ իրենք են ընդունում, թե բոլոր մեռյալները, թե արթարները եւ թե մեղավորները հարություն պիտի առնեն։ Այսինքն Պողոս առաքյալը գործ առաքյալոցն է հստակ շեշտադրում է։ Եվ հետաքրքիր է նաեւ հոբի վկայությունը, որտեղ ասում է, որ գիտեն, թե իմ քրքիչը ողջ է, եւ վերջո պիտի հայտնվի երկրի վրա, եւ թեպետ սրանից հետո իմ մորթն էլ պիտի փտի մաշկս, բայց դարձյալ այս մառնով Աստծուն պիտի տեսնեմ։ Ես ինքս պիտի տեսնեմ այն իմ սեփական աչքերով եւ ոչ թե ուրիշի աչքերով։ Այստեղ Հովը խոսում է երկու կարևոր բաների մասին. Նախեն, որ մարմնավոր հարություն պիտի լինի, եւ թե այն, որ նույն մեր մարմիններն են, որ հարություն պիտի առնեն, մի քիչ արդեն բայց ինչպես մենք են կոչում, հարավորյալ կերպով։ Հա, հարավորյալ մարմին պիտի լինի, բայց ամեն դեպքում որ իր մարմինն է, ուրիշի աչքերով չէ, իր աչքերով պիտի տեսնի, որ այդ մարմինն է հավատացնա։ Եվ հիմա կան Քրիստոսի բավական ծավալուն հատվածն է, որ ես հարության այդ վստահության հանգամանքը շեշտադրում եմ, դա Գրգին Հովանեսի Ավետարանից է 5-րդ գլուխն է, որը մենք հատկապես գերեզմանոցում ուղարկավորության օրը կարդում ենք, որպեսզի այդ պահին որպես մեծագույն մխիթարություն ստանան մարդիկ, որտեղ Քրիստոսի խոսքից ավելի այն կողմ մխիթարություն ես չեմ պատկերացնում, որտեղ այսպես կարի սփումը սրտի դու ասում ես, հա, ին դեղի ու գիտակցի, որ սա ավարտը չէ։ Ուրեմն 5-րդ գլխի 21-րդ համարից եթե տեսնեք, ասում են, որովհետև ինչպես որ հայրը հարություն է տալիս մեռյալներին եւ կենթանացնում է, նույնպես եւ որդին կենթանացնում է ում կամենում է։ Սակայն հայրը ոչ մեկին չի դատում, այլ ամեն դատաստան տվել է իր որդուն, որպեսզի ամենքը պատվեն որդուն, ինչպես որն են պատվում։ Ով որը չի պատվում, չի պատվում, եւ որը նեղությունը որդուն չի պատվում, չի պատվում նաեւ որը նրան ուղարկողի։ Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, որ ով իմ խոսքը լսում է եւ հավատում է նրան, ով ինձ առաքեց, ընդունում է հավիտենական կյանք եւ չի դատապարտվում, այլ մահվանից կյանքի անցավ։ Իսկ մենք հստակ խոսում ենք այլևս, որ այդ մահն անգամ կարող է կյանք կոչվել, ինչպես Պողոս առաքյալն է ասում, հա, ինձ համար մեռնելը շահ է, իսկ կյանքը ինձ Քրիստոս է, ասում է, եթե մեռնամ կմիանամ Քրիստոսին։ Ես միշտ այդ որ ասում եմ, հիշում եմ Գարեգին առաջին կաթողիկոսի վերջին գրառում է, այսպես թույլ ձեռքով որ արել է, անգամ դա ֆաքսիմիլան կերպով այդ Էջմիածնի 99 թվականի հատորյակում կար, չեմ հիշի, ապրիլ կարծեմ ամսվա, որտեղ այդպես թույլ ձեռքով, բայց իր ձեռագրով այսպես կա, հա, գնում եմ միանալու իմ հարուսյալ տիրոջը, սիրեցեք մայրաթուր սուխոյին, շատ սիրուն այսպես մի հորդոր են հայրական, եւ այդ վերջի խոսքերն։
Եվ այդ գնում եմ միանալու, այսինքն գիտակցությունը հստակ, որ ես անայություն չեմ գրում, ինչ որ փոշիացում չեմ գրում, այլ հստակ գիտեմ ուր եմ գնում։ Այնպես ինչպես նույն Պողոս Առաքյալն է խոսում, այնպես ինչպես Պետրոս Առաքյալն է խոսում, այնպես ինչպես մնացած բոլոր մարտիրոսների գիտակցությունը, որ ես անայություն չեմ գնում, վախենալու չեմ, վախենալու տեղ չէ ինձ համար, եթե հավատում եմ Քրիստոսին, որտեղ լույսն է, այնտեղ վախենալու ոչինչ չկա։ Եվ դա շարունակում է արդեն այն, ինչ որ արդեն ընթերցացի, որ ճշմարիտ ճշմարիտ եմ ասում, կգա, ասում որ կգա ժամանակ եւ արդեն իսկ եկել է, որ նրանք, ովքեր գերեզմանների մեջ են, եւ ընդհանրական է խոսում, չի ասում միայն նրանք, ովքեր, գիտեմ, արդար են, հա, ասում եմ բոլորը, հա, նրանք, ովքեր գերեզմանների մեջ են, կլսեն Աստծո որդու ձայնը եւ հարություն կառնեն, եւ որպես ապացույց այն բանի, որ ոչ միայն արդարների համար է, այլ նաև մեղավորների այդ հարությունը, Քրիստոս հստակ ասում է, չէ, նրանք, ովքեր բարիք են գործել, հարություն կառնեն, կապրեն, նրանք, ովքեր չարիք են գործել, հարություն կառնեն, երբ դատապարտվեն։ Հստակ խոսքում է, որ երկուսն էլ, բոլորն էլ հարություն պիտի ապրեն։ Հոգևոր մարմնի հետ կապած հետաքրքիր նաև այդ Քրիստոս մեր մեջ լինելու եւ հատկապես հաղորդության մեր մեջ ներկայինելու եւ դրանով հարության սերմը մեր մեջ ունենալու ակնարկը այն, ինչ որ մենք ամեն պատարագից հետո լսում ենք։ Ես խորքում պատարագից հետո ընթերցում եմ ընդհանրապես ի սկզբանե բանը, բաներ առաստված այս հատվածը։ Բայց մեր եկեղեցու, չգիտեմ, չգրված մի տեսակ այս վերջի գոնե տասնամյակների թերևս ավանդույթն է, որ պատարագից հետո ընթերցվում է դա հատուկ կիրակի օր կլինի, թե սրբոց տոների օր պատարագից հետո ընթերցվում է այս «ես եմ կենաց հացը»։ Այդ հատվածը, ինչ որ ես հաճախ աշխարհաբար թարգմանությամբ եմ անում, որպեսզի մարդիկ մի քիչ ավելի լուրջ խորանան, թե նոր ինչ ընդունեցին եւ դրանով ավելի քաջալերվեն, հա, Քրիստոս է կամ մեր մեջ, եւ հստակ այնտեղ ասում է այդ 6-րդ գրքում 39-րդ հատված։ Եվ ես 8-րդ ասում եմ, նայեք, ես եմ կյանքի հացը, ով դեպի ինձ գա, քաղց չի զգա, եւ ով ինձ հավատա, երբեք չի ծարավի։ Բայց ես ձեզ ասել եմ, թե ինձ տեսաք եւ չեք հավատում, բոլոր նրանք, ում հայրն ինձ է տալիս, կգան ինձ մոտ, եւ ով ինձ մոտ գա, դուրս չեմ անի, որտեղ ես երկնքի իջա ոչ թե իմ կամքը կատարելու համար, այլ կամքը նրա ով ուղարկեց ինձ։ Այս է իմ կամքը, կամքը իմ հոր, որ ու ինձ ուղարկեց, բոլոր նրանք, ում հայրն ինձ տվել է, նրանցից ոչ մեկին չկորցնեմ, այլ վերջին օրը հարություն առնել կամ նրանց։ Այս է իմ հոր կամքը, որ ամեն ոք, ով տեսնի որդուն եւ հավատա նրան, ունենա հավիտենական կյանք, եւ ես նրան վերջին օրը հարություն առնել կտամ։ Եվ հիշում եք, հրեաները ասում են, քրտմնջում են իրար մեջ, բամբ մի տեսակ քննարկում են, ինչպես է ինքն իրեն կոչում երկնքից իջացած, եւ ինքն էլ հստակ ասում է, այս է երկնքից իջացածը, որպես եւ ով որ սրանից ուտի, հավիտյան չպիտի մեռնի, եւ եթե մեռնի, անգամ հարություն ակառնի։ Այն, ինչ որ մենք շեշտադրում ենք, հատկապես որ Քրիստոս մեր մեջ է։ Եվ ասել եմ, էլի այդպես ուղի կարճ ասեմ անցնենք, շատ չխորանամ այդ հատվածի վրա, որ ընկալումը սա է, նայեք, որի վերջո մերկերի քաղության եւ թողության համար է, չէ՞, սուրբ հաղորդությունը, մերկի մաքրման եւ սուրբ հոգու մեր մեջ բնակության։ Եվ այն մարդը, որը մահամերձ վիճակում, մահվանից ոչ շատ առաջ, հա, եթե ստանում է հաղորդություն, դա իր մի տեսակ նաեւ բարեխոսությամբ մարմնի եւ արյան Տեր ընդունի, հա, որ այո, մի տեսակ մաքրված վիճակով է գնում, եւ այդ հետաքրքիր քրիստոնեական ընկալումը կար, որ այդ հաղորդությունները ադամանդի պես փայլում են, արևի պես փայլում եւ հալածում են դիվական զորություններին, որ երբ ինքը բարձանում է երկինք, այն դիվական զորությունները, որոնք պիտի արգելակեին, փախչում են Քրիստոսից, որ այդ մարդու մեջ է։ Հա, հետաքրքիր է այս ամեն դեպքում քրիստոնեական մոտեցումը, եւ այո, դրանով ընկալվում էր, որ դժբախտ է այն մարդը, որը չի հասցնում այստեղ վճարել իր պարտքերը, չի հասցնում ապաշխարության, զղջման, խոստովանության, հա, արձակում ստանալ քանայից եւ հաղորդություն ստանալ, որտեղ Քրիստոսի այս խոսքի իր վրա ամբողջությամբ չի կատարվում, կամ ամեն դեպքում, հա, մեր ցավն այն է, որ ինչպես Հովհաննես Ոսկեբերանն է ասում, հա, որ վայ նրան, ով այստեղ
չստացավ իր հատուցումը, ուրեմն այնտեղ կստանա, հետևաբար անգամ վերջի պահին, ինչ որ մեկին չներել է իր վրա բեռը, կապանք է։ Եվ դրա համար ցանկալի է, որ մենք բոլորս էլ այդ աղոթքով ասեն Տեր, մեր աշխարհ ամենայնի մեջ, չէ՞, ասում է, քեզ միշտ մերձ ծանիր, այսինքն մերձ ճանաչիր, մոտ ճանաչիր մահավանդ օրը։ Եվ այդ ժամանակ դու ամեն օրը էլ այդ վճի պարտքերից ներումը, վճարը արագ կանես եւ ամեն օրվա երեկոյան դու հանգիստ խղճով կքնես։ Լավ, այժմ շատ այսպես դրա վրա չբևեռվեմ։ Ուրեմն Քրիստոսի մարմնավոր հարությունը, այն ինչ որ ասացի, ձեռքերը եւ կողը ցույց տալը, աշակերտների շոշափելը, գրավականը նաեւ այն բանի, որ մենք ենք մարմնավոր հարություն առնում, որտեղ մենք Քրիստոնյա ենք, Քրիստոսի անունը մեզ վրա վերցնող ենք։ Եվ հետեւաբար իրենով մենք օրինակ ունենք, այնպես ինչպես ուսուցիչը ինչ որ բան բացատրում, ասում է օրինակ, Սուրբ Գիրքը մեզ տալիս է այնպիսի օրինակ, որը կատարյալ։ Եթե ուսուցիչին պետք է լինի մի քանի օրինակ, այլ ասում է, եթե չհամոզես մի քիչ սա, մի քիչ նա, Քրիստոսի դեպքում կատարյալ օրինակ է տալիս։ 40-օրյա հարության վիճակ, հարության վիճակ, որտեղ բազմատեսակ կերպերով, բազմապիսի մոտեցմամբ մարդիկ փորձում են եւ համոզվում են, որ մարմնապես հարություն առել եւ դա այլ տեսակի մարմին չէ, այլ մարմին չէ ընդհանրապես, իր մարմինն է, որը խոցված էր եւ հարություն առավ։ Եվ Պետրոս Արաքյալը ընդհանրական իր առաջին նամակում ասում է. «Օրդնյալ Աստված, մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայրը, որ իր արատ ողորմությամբ մեզ վերստին ծնեց, որպեսզի Հիսուս Քրիստոսի մեռյալներից հարություն առնելով ունենանք այն կենդանի հույսը, թե պիտի ժառանգենք անեղծ, անարատ և անթարան կյանքը, որ երկնքի մեջ պահված է մեզ համար»։ Այսինքն հստակ իր հարությամբ մեզ խոստում է լինում։ Ֆիլիպեսներն ու վասնամակի մեջ Պողոս Արաքյալը հստակ ասում է. «Մենք սակայն երկնքի քաղաքացիներ ենք և այնտեղից ենք սպասում, որ գա մեր Փրկիչը, Տեր Հիսուս Քրիստոսը, որ մեր մահկանացու մարմինները պիտի կերպարանա փոխի և իր մարմնի պես փառավոր դարձնի իր զորությամբ, որով կարողանան ամեն ինչ իր իշխանությանը ենթարկել»։ Մենք սրա արտահայտությունը այս կերպարանակից անել իր փառքի մարմին, ասում ենք Սուրբ Հարության որպես հիշատակություն, ամեն Կիրակի առավոտյան, երբ Կիրակի առավոտյան կարդացում է Հարության ավետարանը, եւ մենք իրար ողջուն ենք տալիս Քրիստոս Հարավի Մեռելոց յուղաբերից ավետարանը կոչվում, չէ՞, դուք եք, որ վերջի պահին հաճախ ասում եք մինչև պատարակ, որ մենք առավոտյան ժամերգությունն անում ենք, եւ Բուրվարակիրը մյուս հոգևորականից սկսում է ժողովրդի մեջ պտտվել, խնկարկել, եւ այդ հոգևորականն ասում է. «Քրիստոս Արիավի Մեռելոց», եւ բոլորը պատասխանում են. «Օրդնյալ է հարությունը Քրիստոսի»։ Հենց անմիջապես դրանից հետո խորանում գտնվող հոգևորականի Բուրվարակիրը բարձրանում եւ այնտեղ ասում է. «Հա, զվարճանալով մեծ ուրախությամբ Քրիստոսի հարության ավետիքով, մենք էլ այդ խոստումն ունենք, որ պիտի փառավորակից լինենք իր փառքի մարմին»։ Ըստ այն բանին, որ ինքը մեր խոնար մարմինն առավ, մենք էլ իր փառքի մարմինն ենք առնելու։ Հետևաբար Քրիստոսով մենք գերագույն օրինակ ունենք երկնքից, հառավոր վիճակից, խոնարության, հնազանդության, մինչև մահ, խաչի մահ հնազանդության եւ հարության ու համբարձման դեպի երկինք ելնելու։ Դրանով նաեւ մեր վիճակը հստակ հասկանալու, տեսնելու եւ մի տեսակ հոգեվոր ուսումնական ծրագիր ունենալու, ինչպես պիտի մենք գնանք, որ այդ նույն վիճակով լինենք։ Եվ ով որ իր անձը այս աշխարհում չապի, այսինքն այդ խոնարհության աստիճանի չհասցնի, չի կարող բարձրանալ այնտեղ։ Դա անպայման պիտի իջնի մինչև գերեզման։ Նայեք, մեր եկեղեցիներից շատերն էլ հնում այդպես շատ տարածված էր, որը այս վերջի շրջանում այդպես, չգիտեմ, մի քիչ փառավոր վիճակով այդ մեծ դռները, որ կան, մենք տեսնենք, որ շատ հսկա անգամ եկեղեցիները ունեն փոքր դռներ և մտելուց խոնարհվում են։ Չգիտեմ, մեկ երկու սուղակի սրա մեջ տեխնիկական խնդիր եմ տեսնում, ասելով դե մուսուլմանական շրջանում անգամ ձիով էին մտնում եկեղեցի, դրա համար հայերը փոքր սարքեցին, որ ձիով մտնել հնարավոր չլինի։ Հա, բայց այստեղ նաև ի վերջո պիտի դիտարկենք, որ Քրիստոսի հարության այդ գերեզման մտնելու պահներ կա, որ մենք խոնարհվում ենք, մի տեսակ մտնում ենք այնտեղ, տեսնենք այդ փառավոր վիճակը, խոնարհվում ենք, որ այդ բարձրությունը տեսնենք։ Այնպես ինչպես որ հիշում, մեր ընկերներից մեկ երբ մի կաթոլիկ հոգևորական ուղեկցել էր Մարտաճար, ասում է զորով էի արդեն տանում, ասում է 3 ժամ 40 րոպե ծավալ, ասում է լուր կանգնած էր,
ասում է թող մի քիչ եմ մնամ, որտեղ ասում է այստեղ ես այլ զգացի ես, հոգևորական եմ, աշխարհ եմ պտտվել, իսկան եկեցներ այս զգացողությունն այլ է, երբ մտա այդ կիսախավար մի բան նրան անգամից այդ գմբեթային վիճակը, որ նայում ես դեպի երկինք է ձգում այդ լուսավորությունը, հատկապես մարտաճակ։ Եվ այստեղ այդ խոնարհության մարմնի ընկալմամբ էլ խոնարհություն եւ մարմնի այդ զուգահեռով նաեւ բարձրանալ, փառավոր մարմին ստանալ, ինչ որ Պողոս Արաքյալը հստակ Ֆիլիպեստերին ուղված նամակում ասում է։ Երբ խոսում են Քրիստոսի մարմնի մասին, հստակ է, որ սա զուտ հոգևոր մարմին չէ, որովհետև Քրիստոս ցույց է տալիս այդ վերքերը։ Պողոս Արաքյալն ասում է, շնչավոր մարմին դրվեց, հոգևոր մարմին պիտի լինի, բայց այդ հոգևոր մարմինը չի նշանակում, որ հոգի է, եւ ինքը մարմնական ոչինչ չունի իր մեջ։ Լավ, սա նույն կետը, որովհետեւ մենք հանկարծ չեն ունենք։ Ինչ ժամանակ ունենք, չէ՞։ Այո։ Քրիստոս երբ գալիս է, ասում է հստակ, չէ՞, նայեցեք ձեռքերիս եւ կողքիս, ասում է, շոշափեցեք եւ տեսեք, որ ես եմ։ Որովհետեւ ասում են առաքյալները վախեցան ու աղաղակեցին մտածելով, թե ուրվական հոգի է։ Իսկ Քրիստոս հասկանալով, թե ինչու իրենք աղաղակեցին, ասում է, շոշափեցեք ու տեսեք, որ ես եմ, որովհետեւ հոգին, հա, մարմին չունի։ Հա, հստակ ինքը շեշտադրում է, ասում է, պիտի տեսնեք, որ մի սուր ոսկոր ունեմ, ինչ որ հոգին չունի։ Հստակ, որ իրեն շոշափում են սա։ Հիմա հարություն բանն իրենից միանշանակ ենթադրում է, որ սա հոգուն չի վերաբերում, այլ մարմին, որովհետև մարմինը մեռած չէր, որ մի հատ էլ հարություն առնի։ Հոգին մեռած չէր, որ հարություն առնի, այլ մարմինն է։ Եվ ինքը հստակ վերաբերում է մարմին։ Իսկ մեր ընկալմամբ հոգու մարմնի վերամիավորում։ Հա, այս դեպքում այլևս դոմինանտ լինում է հոգին եւ հոգեորաբար առաջնորդելով, հա, որովին այլ այն ադամի համար նախատեսված ճամփով է քայլում եւ ոչ թե ընկած մեղքով վարակված վիճակն է, որտեղ մարմինն է սկսում հաճախ իշխել հոգուն եւ իր կանոններով տանում է փչացման, աստենաբար ավելի երծման։ Հարություն բառը երբ գործածում ենք, պիտի հստակ դիտարկենք, որ հոգին անմահ է եւ մարմինն է, որ աստիճանաբար, գիշեք ես խոսել եմ մի անգամ Հայր Սարգսի այն հետաքրքիր հանդիպման մասին, թե ինչպես էր դարձ եկել մի ֆիզիկոսի հետ հանդիպման կոնֆերանսին, չեմ հիշում Կիևում, թե որտեղ ասում է, ֆիզիկոսը հստակ իրեն ցնցել է ուղղակի այդ պահին, մի քիչ էլ երիտասարդ գիտնական, որ ասում է, ես հայտնաբերել եմ, որ մարմինը ի բնե ինքը պիտի որ անմահ լինի։ Ինչու՞ մի խնդիր կա, որ ինքը մահանում է։ Խնդիր կա, որ ինքը այդպես, եւ այս տեսությունը, որ բավական լուրջ էս մարդը խոսել է, իբրև գիտնական երիտասարդ, ասում են, այնպես կայտարել խոսում, ասում են, այսպես համոզիչ, ասում են, ցույցեր տալիս, հա, երակներ, ինչպես արյունը ոնց է շրջանառուց, եւ ասում են, ինձ այնքան համոզ, եւ այդ իրեն դառնում է հոգեոր ցնցման, հա, նաեւ առույթ, որ ինքը սկսում ավելի լուրջ հոգեոր կյանքի մասին մտածել, եւ դա առաջին քայլերն է դարձնում ուղում դեպի այն ասպարես, ինչը որ հետագայում դարձավ իր ամբողջ կյանքը, ընդունելով որպես հայ եկեղեցու կուսակրոն հոգևորականի գերեզիկ, այդպես, հա, առաքելության ճանապարհ։ Ուրեմն, Պողոս Արաքյալը Կորինթոսներին ուղված նամակի մեջ խոսում է մեռյալների մարմնի մասին, հարուցյալ մարմին ինչպես պիտի լինի։ Այստեղ հիմա այս բառացի այլևս չեմ մեջբերի, որտեղ շատ հաճախ ենք դալեսում, հա, ասում է, չէ, ապականացու դնում ենք հողը, անապական, չէ, երծանելի դնում ենք անթերի ելնում, շնչավորը դնում ենք հոգևորն ելնում, եւ համեմատում է երկնային մարմիններն այլ են, երկրային այլը, չէ, ամեն մեկը տարբեր փար լույս ունի, փառք ունի, այս բոլորը համեմատությամբ վերում է հեղումը միշտ ունենալով Քրիստոսի ծորնահատիկի օրինակը, ինչպես ծորենի հատիկն է դրվում հողի մեջ եւ ծլարցակում է, խորքում այդ ծլարցակողը, եւ նույն մարմինն է, եւ նույնը չէ։ Հենց այս կերպ պիտի հասկանալ նաեւ մեռյալների հարությունը եւ կոնկրետ հարուցյալ մարմնի օրինակը։ Հոգեոր մարմնի հետ կապված պիտի հասկանանք, որ սա փառքով լցված մարմին է, եւ զորությամբ եղծունին չեն թարգա մարմինը, այն ինչ որ Սամոսած գրքի մեջ Քրիստոսի մարմնի հետ կապված ասում է, չէ, նրա մարմինը ապականություն չտեսավ։ Եվ մենք էլ տեսնում ենք, որ առաքյալն ասում է, ստաք, որ այլևս այն Քրիստոս, որ հարություն առավ, այլևս չպիտի մեռնի։ Եվ հետևաբար այլևս ապականություն իրեն չպիտի մոտենա։
Եվ մահացածների հարության մասին եթե խոսում ենք, կրկին նոր մահանալու վտանգ այլևս չկա, հա, այդ ընդհանրական հարության հանգամանքն է, որտեղ հատկապես եթե խոսում ենք առավորյալ մարմնի մասին, ինչ որ հատկապես արթարների մասին է, չէ՞ շեշտադրում, հա, իրենք այլևս մահվան ենթակա չեն։ Հիմա ծնվող ցանկացած մարդ, ամենամաքուր մարդն անգամ, ամենաճիշտ գիտեմ, սենց անմեղ մանուկը, որ նայում ենք պայծառ լուսավոր, մենք գիտենք մեր այդ ինֆորմացիան մենք հստակ, հա, մեր մեջ ունենք, որ կարելի է մի պահ, որ այս երեխան այս աշխարհը թողնել է, վաղթե ուշ, որտեղ ինքը չի կարող խուսափել մահվանից։ Հարության վիճակի դեպքում հստակ գիտակցություն ունենք, որ այլևս մահը չպիտի տիրի մեր մահկանացու մարմիններին, ինչպես Պողոս Առաքյալն էլ դիտարկում է, որ մեր մկրտությունից հետո մենք հոգևոր ճամփորդություն ենք անցնում, որը դառնում է նախաբան այն վիճակի, ինչ որ պիտի գա։ Աղոտ ենք տեսնում, կատարյալը պիտի գա։ Հիմա ինչ որ սենց թեական են խոսում այն ժամանակ, այո, հստակ պիտի ամեն ինչ լինի, թե մարդեն պիտի տեսնենք։ Եվ հետեւաբար ասում են, հիմա էլ արդեն որ մկրտվեցին, նորմալ թեվակ ձեր մարմնի անդամները ասում են, թե արդարության գործիքներ արեք, սրբության անոթ գործածեցեք, եւ անգամ այստեղ էլ կզգաք ընտերի շունչը, այստեղ անգամ կզգաք Աստծո հոգու այցելությունը, այդ աստիճաններով բարձրանալով կզգաք կյանքից կյանք անցումը, որտեղ դուք առաջին մահը անցաք այստեղ։ Հաճախ երբ հատկապես մեր եկեղեցում գալիս են հոգեանգիսյան կարգի, ես հենց ավազանն եմ ցույց տալիս, ասում եմ, մեր առաջին մահն էստեղ է լինում, մենք էստեղ ենք մերնում։ Շատերի համար այդ մի տեսակ զարմանալու միտք է, ոնց մենք մահացել ենք մի անգամ արդեն, հա, եւ այնտեղ մենք մահացել ու թաղվել ենք, եւ դրա համար ուղղափառ քրիստոնեության համար, մեր արևելյան այս քրիստոնեության համար շատ կարևոր է դիտարկել ընկղման հանգամանքը, որ ինքը պիտի թաղվի այն խոնարհության հարցը, որ ասում ենք, հա, պիտի թաղվի ջրերի մեջ, այնպես ինչպես Քրիստոս գերեզման մտավ, կիսատ չեղավ դա, կիսատ մահ չի լինում, կամ լինում է, գրանցում են մահ կամ չէ, այս նույն կերպ մենք էլ, հա, այդ դարձի ընկալումը պիտի ունենանք։ Պողոս Առաքյալի խոսքերը ես մի քիչ այսպես վերափոխում, ասեմ, որ հարության օրը մենք բոլորս պիտի փոխակերպվենք։ Օրինակ, սրա լավագույն է, այդպես մի տեսակ մեզ ծանոթ, հա, այդպես, գիտեմ, եթե օրինակով փորձեմ ցույց տալ, որևէս պատարակի հացն ու գինը օրինակն է։ Մենք ճաշակում ենք հացն ու գինին, համը հացն ու գինը, չէ՞, բայց փաստն այն է, որ մենք իրեն այլևս հաց ու գինի չենք կոչում, ինքը այլ է։ Խոսել եմ, կարծեմ, կաթոլիկներն ասում են գոյացա փոխություն, որտեղ իրենք ընդունում են, որ ֆիզիկական իմաստով, նյութական իմաստով այդ հաց ու գինին այլևս դառնում են միսուարիում, հենց ֆիզիկական, որ դնես այսպես էքսպերտիզան այս միսուարիում է, դա գալիս է նրանից, որ մեկ երկու իրենց մոտ հրաշքներ եղել է, մեզ մոտ էլ այդպես եղել է, օրինակներ հատուկ չասեմ, բայց փաստ ասում եմ, Աստված զանազան կերպերով մարդկանց հուշել է հավատքի մեջ ամրացնելու համար, երբ քահանան օրինակ այդպես բարձրացել ու տեսել է, որ միս է, եւ իրենք օրինակ, գիտեմ, մեկ երկու օրինակ պահել են անգամ դա, հա, կաթոլիկների մոտ սա մի քիչ է տոն ունի, դե Զենոնի մոտ այդպես է, սարգավապես է լավ, իստամ շատ քահանաների մոտ էլ է կարող է լինել, որ այսինքն համ անգամ ինքը կարող է արյան առնել, հա, բայց փաստն այն է, որ ինքը կոնկրետ, հա, մենք հստակ ասում ենք, որ դա փոխակերպում է, հոգևոր բան է, բայց ասում ենք, որ ինչքան էլ մենք այս պահին համն առնում ենք հաց եւ գինու, այլևս իրեն հաց եւ գինի չենք ընկալում, այլ Քրիստոսի ճշմարիտ մարմին ենք ընկալում եւ ճշմարիտ ըմպելի արյուն, եւ հստակ դիտարկում ենք, որ դա սրբություն է, այլևս իր մասին խոսելիս չենք ասում հացն ու գինի, այլ ասում ենք Քրիստոսի մարմին եւ արյուն, սրբություն է, լա, թերևս նուրբ է տարբերությունը, բայց ասացի հիմքը նաեւ, թե ինչու կաթոլիկների մոտ այդ մտածողության, հա, այդ կերպ ձևակերպելու պատճառները երբանից էին եւ ինչու, անգամ իրենք ունեն մի սուրբ, գիշեմ, Սիցիլիայում կարծեմ քարոզած Բակարատ Տորոմենո եպիսկոպոսը, Բակարատը կարծեմ, հա, Բենևենտո, չխորանանք այսպես անունների հետևից, բայց իրենք ունեն, որ տարին մեկ անգամ այդ սուրբի արյունը քիչ մեկ պատմել եմ ձեզ, որ սրվակի մեջ է եւ իր տոնի օրը դառնում է բնական, այդպես խառնուբան, հա, ակտիվ, ոնց որ հեղուկ արյուն, այսպես ասեմ, մինչև այդ ամբողջ տարի կաթոլիկները մի քիչ սիրում են սրավրա շեշտադրել, մի քիչ սիրում են այդ տեսողական բան, հա, արձանից արձուն եկավ, արյուն եկավ, չգիտեմ,
Հա, բանը, եթե ռուսական բանի մեջ ավելի իկոնայի վրա ուշադրություն ունենաս մոտ արձաններն են, այնտեղ էլ իկոնաներն են անպայման, հա, բան այդպես յուղով բան այդպես կաթում։ Գիտեք, մեր մոտ էլ է տեղ ունեցել։ Ես անգամ Հայաստանում սրբապատկեր գիտեմ, այդպես հա յուղով յուղեր դուրս տալիս, հա, անուշահոտ հենց։ Անգամ հարիճավանքում Աստված առաջ մյուս մեկ երկու պատրակ այնտեղ գիրա շապատը այնտեղ գնան։ Հա, ես հիշում եմ, որ 40-ից մանկած եկեղեցին, որը պայթեցվեց անցած տարի, այնտեղ էլ առամ առաջին անգամ թրավ եւ եկավ, այնտեղ էլի մի պատկեր կար, որ այդ յուղեր դուրս, հա, այդտեղից իրենից ծորում։ Բայց քրիստոնյան այդպիսի բաների հետևից ընկնելու պետք չունի, եթե այդպիսի բաները լինում են, Աստված ողորմությունը անա, որ մարդը հաստատվի, բայց դա դարձնել այդպես միակը եւ մնացած ամեն ինչ երկրորդային համար է, արդեն սխալված կլինենք։ Եվ դրա համար շատ կարեւոր է, որ հոգեոր արթուն հավասարակշիռ վիճակը պահպանվի։ Եվ Քրիստոսը հստակ խոսում է, ոչ մեկ արթարները, ասում է, այն ժամանակ պիտի ծակեն իբրև արեգակներ երկնքի արքայության մեջ, այսինքն պայծառ հոգիների մասին է խոսում, հարություն առած հոգիները, որոնք ըստ իրենց սրբության աստիճանի պիտի փայլեն։ Եվ այդ թեթև պիտի լինեն, ես այստեղ փորձեմ Ադամի վիճակի հետ, այդ 30 տարեկան վիճակի հետ համեմատել։ Այնինչ որ ասում է, հարության մարմիններ պիտի լինեն Քրիստոսի մարմնի նման թափանցիկ, այսինքն պիտի լինեն այնպիսի մարմիններ, որ կարող են որևէ տեղ թափանցել, այնպես ինչպես փակ դռների միջով Քրիստոս եկավ անցավ։ Այսինքն ֆիզիկական մարմին է, որը ֆիզիկական այս օրենքներով չի առաջնորդվում, տարբեր։ Իր թանձրությունը հա մի տեսակ փոխակերպվել է նուրբ և թեթև, լուսափայլ վիճակի, արեգակի պես պայծառ, կայծակի պես արագաշարժ։ Եվ բնականաբար սա վերաբերում է արթարների մարմին։ Ինչպես հա, բայց ես մենք խոսում ենք հարության մարմնի մասին, իսկ հարությունը դևերին չի վերաբերվում։ Ես խոսում եմ մարդկանց հարության մասին, որտեղ հրեշտակների հարության ընկալում չկա, որտեղ իրենք հարության պետ չունեն, որտեղ մարմնական երկյուններ չեն։ Իսկ Կորուստի դատապարտվածները թերևս իրենք են տարիքի եւ մարմնավոր կատարելության այդ 30-ամյա վիճակի մեջ գուցե գտնվեն, ասում են, բայց ամբողջ գիտակցությամբ եւ զորությամբ պիտի լինեն այնպես, որ չպիտի ունենան արթարների մարմնի գեղեցկությունը եւ այդ լուսավորությունը, թափանցիկությունը, նրբությունը, թեթևությունը։ Հետաքրքիր է այդ ընկալումը, որ ինչքան մարդը մեղավոր կյանքով է ապրել, այնքան ավելի ծանր, թանձր, սև է, այսպես եւ ավելի դեպի երկիր ձգող վիճակ։ Եթե ասում եմ, պիտի մնան թանձր ու ծանր իրենց մեղքերի պես եւ պիտի լինեն տգեղ ու խավար իրենց հոգեկան աշխարհի մեջ։ Եվ դատավորի հանգամանքը, որ պիտի խոսենք, այսինքն երկրորդ գալստյան հանգամանք իր ձեւի մեջ գալիս է որոշելու իրական արթարն ու մեղավորնով։ Եվ հետեւաբար թող հարություն առնելուց ինքն հետո ինչ-որ վիճակ պիտի ունենա։ Եվ դրա համար մենք խոսում ենք տիեզերական, ընդհանրական դատաստանի մասին։ Եվ այն, ինչ որ նախապես էլ խոսեցինք, որ հոգևոր կյանքը իր ձեւի մեջ, հա, ամեն օր մեզ կոչ է անում խղճի դատաստանի առաջ ինքնամաքրման։ Հետեւաբար եթե մարդը սրանով անցնի, այլևս ընդհանրական դատաստանի ժամանակ ամոթով գլուխը կապ չի կանգնի, ինչպես մենք ամենավերջին աղոթքն ենք անում մկրտության ժամանակ, ասելով թող ահեւ դատաստանին բաց ճակատ, բարձրագլուխ կանգնի Քրիստոսի ահեւ հատյանի առաջ։ Եվ ընդհանուր կարճ դատաստանի մասին ասեմ, դատավորն ընդհանուր իմաստով Աստված է։ Եվ կարող ենք ասել, որ Սուրբ Երրորդությունն է, որտեղ Հայրը, այնտեղ Որդին, այնտեղ Սուրբ Հոգին։ Բայց Սուրբ Ավետարանը մեզ ճշտադրում է կոնկրետ դատելու իշխանությունը գործադրման իմաստով Քրիստոսի դեմ։ Այնքան որ Քրիստոս ինքը մարմին առնելով, թե գալով այսպես, դրա համար ասում է, ամեն իշխանություն ինձ է հանձնված եւ երկնքում եւ երկրի վրա։ Դրա համար մենք հատկապես նջեցյալների համար աղոթելիս Քրիստոսին ենք աղոթքան։ Տեսեք, ասում են, չէ, Քրիստոս Որդի Աստծո անուխակար եւ բարեգույն քորոջական սիրով գտա։ Այսինքն Քրիստոսին ենք դիմում, որտեղ այդ պահին իրենն է իշխանությունը՝ դատելու կամ արձակելու։ Եվ խորքում ինչու է այդպես իրենով։ Դա Հովհանես Արաքյալի խոսքով շատ լավ է դիտարկում, ասում է, թե որևէ մեկը մեղք ունի, Աստծո մոտ բարեխոս ունենք Հիսուս Քրիստոսին, արդարին եւ անանատին։ Նա է մեր մեղքերի քավությունը, ոչ միայն մեր, այլ նաեւ ամբողջ աշխարհի։ Հետեւաբար իր միջոցով մենք արդարանալու միակ տարբերակն ունենք, դրա համար ենք իր միջոցով այս ամենը։
Ասում եմ մարդու որդին իր հեշտակներին պիտի ուղարկի, որոնք պիտի արքայությունից պիտի հավաքեն բոլոր նրանք, որ գայթակության պատճառ կլինեն եւ չարիք են գործում։ Եվ Մատթեոսի ավետարանի մեջ հատկապես 25-րդ, 24-25-րդ գլուխը խոսում է այդ վերջին օրերի մասին, սկիզբն երկանց, հա, երկունքի սկիզբը, նոր աշխարհ, նոր երկինք, երկիր լինելու, որ երկունք պիտի լինի եւ նոր աշխարհ պիտի լինի, սրա մեջ հստակ դիտարկում է, որ մարդու որդին իր փառքով երբ կա, բոլոր հեշտակները պիտի նստի իր թագավորության գահին, բոլոր ազգերը պիտի հավաքվեն իր դիմաց եւ ինքը մարդիկ իրարից պիտի եւ ինքը մարդկանց պիտի զատի իրարից, ինչպես որ հովիվը ոչխարներին է զատում այծերից։ Եվ այդ ընկալումը կար, չէ՞, աջ կողմի եւ ձախակողմյան կողմի հանգամանքը, որ արթաները աճում։ Դատավորական հետաքրքիր այդպես օրինակ կրկին Դանիելի մարգարեության մեջ ունենք, երբ հինավուրց է կոչում Աստծուն, եւ ասում է դատավորական աթոռին եւ նստած եւ ասում է գալիս է նաեւ մեկը, որ մարդու որդու կի, դա տեսնուն է եւ այդ ամբողջ դատավորական բանը նաեւ իրեն է հաստատում։ Սամոսած գիտները սրա մասին խոսում, նաեւ ասում են Աստվածների Աստվածը Տերը խոսեց եւ երկիրը կանչեց արևելքից մինչեւ արևմուտք, երկրին կանչեց արևելքից մինչեւ արևմուտք։ Սիոնից գեղեցկության կատարելությունից Աստված փայլեց, մեր Աստված պիտի գա եւ լուր պիտի չմնա։ Նրա առջև լափող կրակ եւ շունչը սաստիկ փոթորիկ պիտի լինի, երկինքն ու երկիրը վկա պիտի կանչի ժողովուրդը դատելու համար։ Ինձ մոտ ժողովեցեք իմ հավատարիմներին, ինձ հետ զոհով ուխ տանողներին։ Երկինքները նրա արդարությունը պիտի պատմեն, որովհետեւ Աստված ինքն է դատավորը։ Իսկ այստեղ ընդհանուր է խոսքում, որովհետեւ չի դիտարկում հայրը, որդին, թե Սուրբ Հոգին եւ ընդհանուր Աստծո չափանիշի մեջ է դիտարկում։ Եվ դերևս միակ դատաստանի հանգամանքը խոսեմ, սա էլ որպեսի հարության հետ կապված, տեսակ եթե որևէ տարբեր հարցումների պատասխանը առիթ պիտի դառնալ, միանգամից այդ հարցումներին էլ պատասխան նախապես լինի։ Դատաստանը մեն միակ անգամ է լինում, 2-3 դատաստան չի լինում, ընդհանրական, հավիտենական, այսպես հա, վճիրը ունենալով։ Եվ հետաքրքիր է, որ ասում այդ ժամանակ պիտի գրքերը բացվեն եւ կյանքի գրքում գրվածները, հա, ինքնաբերաբար պիտի այդ այն ինչ որ մկրտության պահին գրվում է եւ պահել է մարդը իր կենցաղավարության դեպքում, հա, կյանքի գրքում, որ գրվում է ուն անուն ինչպես է գրված եւ ասում է բոլորի գործերը այնտեղ շեշտված է։ Ես ասեցի գերմանական մի այդպիսի դերես հոգեվոր խումբը, որ նկարել էր սա, որտեղ մի մարդ հեշտակի առաջ է հայտնում, եթե սա բացվում է, սենց հաստափոր հատորներ են գրքեր, հա, դու սա ես արել, ասում է, դա ես, բայց ես նորմալ եմ, էլի, հարկերն են վճարել, եմ ես, ասում է, ինչ հարկեր չես թաքցրել, չգիտեմ, ես սկսում եմ հետը, ասում է, այստեղ գրված է, որ դու ինչ-որ հարկ ես արել թաքցրել, այստեղ ինչ-որ գողություն ես արել, ասում է, լավ, այդ բակ պուճուր են մեծի անմատ, կարճ ամբողջ իմաստն ներ, որ ամեն մի կետով, ամեն մի պուճուր մանրուքով, հա, արձանագրված է, եթե մարդը հատկապես հրապաշխարության, զղջման, խոստովանության ճանապարհը չի անցել եւ դրանք իրենից չի մաքրել։ Եվ ընդհանրական դատաստանի համար կարևոր է սա, որ դատավորը մեկ է, դատաստանը մեկ է։ Որովհետեւ հավատանքի մեջ շատ հստակ չի, ասում է հավիտենական դատաստան հոգիների եւ մարմինների, եւ մեր հայերենից ոմանք կերադասում են ընդհանրական դատաստան արտահայտությունը, որպեսզի ավելի հասկանալի դառնա։ Եվ Եբրայերենում ուված նամակում ես Պողոս Արաքյալն ասում է. մեկ անգամ մարդիկ մեռնում են եւ դրանից հետո դատաստանին են հանձնվում։ Եվ ինքը հստակ չի ասում, դա երբ է, որովհետեւ բողոքականների շատերը դիտարկում են, որ մարդը մահացավ, հա, այս փողը հատվածի վրա բերվելով ասում են, դրանից հետո որոշում են դրախտ է գնում թե դժոխք։ Անինչ ընդհանրական դատաստանի մասին խոսում են, այնտեղ ասում են ծովը իր վերջածներին վերես տվեց, դժողքը իր, հա, մահայեր ասում է, այդ ամենից հետո այդ բոլորը նետվեցին կրակել իջը։ Այսինքն, հստակ է, որ խոսվում է վերջնական նոր կարգի մասին, որտեղ հին կարգից ոչինչ չի մնացել։ Հետո բարեժմյան եկեցի, երկնքի արքայության մոդելն եմ ես ցույց տալիս, բայց այն կատարյալ վիճակը, որը պիտի լինի, հա, հետո եկավ, հիմա դեռ չէ։ Համար մենք դեռևս ունենք մեղավորության խնդիր, ունենք չարիքի, ատելության, սպանության, այն բոլոր բաները, որոնք թվում է, թե կային Քրիստոսի գալուց, դեպքում լուրջ բան չփոխեց շատերի համար։
բայց իրականության մեջ սկսվեց, որը պիտի ավարտվի Քրիստոսի երկրորդ կառուստով։ Այսպես։